Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն այսօր հատուկ շնորհակալություն է հայտնել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին Ղարաբաղյան խնդրի կարգավորման գործընթացում Ռուսաստանի ունեցած դերակատարության համար։ Մենք այդ դերը գնահատում ենք, նաև ձեր անձնական մասնակցությունը, որը շատ կարևոր նշանակություն ունի կարգավորման առաջընթացի հարցում։ Մեր հանդիպումը Սանկտպետերբուրգում հունիսին մեծամասամբ հենց այս խնդրին էր նվիրված։ Բաքվում այսօր հայտարարել է Ալիևը, Պուտինն էլ իր հերթին ընդգծել էր. Вы упомянули и о Карабахе. Это действительно проблема, которая всем нам досталась из нашего еще советского прошлого. Знаю, насколько это острый вопрос для Ադրբայջանը ու դե Արմենիա։ Դուք նշեցի Ղարաբաղը, սա իսկապես խնդիր է, որ մեզ բոլորիս հասել է մեր խորհրդային անցյալից։ Գիտակցում ենք, թե ինչքան ցավոտ է այս հարցը Ադրբեջանի եւ Հայաստանի համար։ Մենք ձգտելու ենք, որ Հայաստանն ու Ադրբեջանը գտնեն այնպիսի լուծում, որը փոխզիջումային կլինի, բայց ընդունելի երկու կողմերի համար էլ, որպեսզի հաղթողները լինեն երկու ժողովուրդները, որպեսզի երկու պետություններն էլ զգան, որ լուծել են այդ խնդիրը ներկայի եւ ապագայի սերունդների համար։ Պուտին-Ալիև հանդիպման մեծ մասն անցել է փակ դռների հետևում։ Երկու երկրների պատվիրակությունները բազմաթիվ հարցեր են քննարկել, մի շարք փաստաթղթեր պետք է ստորագրվեն։ Այս հանդիպմանը պետք է քննարկվեին նաև Զենքի վաճառքի նոր համաձայնագրեր, թեև այս մասին պաշտոնական հաղորդագրություն դեռ չկա, սակայն ռուսաստանցի փորձագետները գրում են, որ իհարկե նավթիցածրկների պայմաններում Բաքուն նախկինի պես չի կարող բազմամիլիարդանոց գնումներ կատարել, սակայն մի քանի հարյուր միլիոն դոլարի Զենքի համաձայնագրեր կարող կնքել։ Բաքվում Պուտինն այսօր հասցրել է նաև երկկողմ հանդիպում անցկացնել իր իրանցի գործընկերոջ հետ։ Ադրբեջանի մայրաքաղաքում անցնող հիմնական միջոցառումը, սակայն, Ռուսաստան-Իրան-Ադրբեջան գագաթնաժողովն է, որի նախաձեռնողը Իլհամ Ալիևն էր։ Այս նոր ձևաչափով տարածաշրջանային համագործակցության առանցքային հարցերն են հյուսիսարավ երկաթգիծը և էներգետիկայի ոլորտում համագործակցությունը։ Բացի այդ, Թեհրանը, Բաքուն և Մոսկվան հայտարարում են ահաբեկչության դեմ համատեղ պայքարի մասին։ Ուշագրավ է, որ Բաքու մեկնելուց առաջ Պուտինը Ռուսաստանի անվտանգության խորհրդի նիստ է անցկացրել, որի ժամանակ, ինչպես Կրեմլի պաշտոնական կայքն է հայտնում, քննարկվել է նաև Պուտինի առաջիկա օրերին նախատեսված մի շարք միջազգային հանդիպումների օրակարգը։ Հիշեցնեմ, վաղը Վլադիմիր Պուտինը հանդիպելու է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի հետ Սանկտպետերբուրգում, իսկ օգոստոսի 10-ին Մոսկվայում հանդիպելու է Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի հետ։ Հավելեմ վերջում, Իրանի փոխարտգործնախարար Իբրահիմ Ռահիմպուրը Իրան նովստին տված հարցազրույցում այսօր հայտարարել էր, որ նախագահ Հասան Ռոհանին Բաքվում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ կքննարկի նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանին օգնելու հարցը։ Միաժամանակ պաշտոնական Թեհրանը հայտարարում է, որ Իրանի միջուկային ծրագրի շուրջ համաձայնագրից հետո, որի արդյունքում հանվել են երկրի դեմ պատժամիջոցները, Իրանի հետ հարաբերությունները ամենաշատը ընդլայնել են Ռուսաստանը և Ադրբեջանը։